Քաղաքը, որտեղ անցել էին մանկությունը, այլևս գոյություն չունի։ Տունը, որտեղ լույս աշխարհ եկա ես, որտեղ ծնվեցին իմ եղբայրներն ու քույրերը, գտնվում էր Հրազդանի կիրճի եզրին։ Տան դիմաց գետի մյուս ափին տարածվում էր Մրգի այգին, մի քանի սերունդների ընթացքում մեր ընտանեկան հպարտությունը։ Մայրս, նրա անունը Շուշանիկ էր, ծնյալ Աղամալյան, շատ էր սիրում մեր այգին, և բոլորիս մեջ նրա նկատմամբ հատուկ սեր էր սերմանել։ Հայրս, Իվան Արտեմյևիչը, ընդհակառակը դրանով քիչ էր հետաքրքրվում։ Լինելով բնիկ երևանցի, նա այնուամենայնիվ ձգտում էր նահապետական կենցաղը զուգակցել արևմուտքից եկած նոր հովերի հետ։ Եռանդուն էներգիայի տեր, վճռական ու նախաձեռնող, նա շրջապատի մարդկանց զարմացնում էր լեզուներ ուսումնասիրելու իր ֆենոմենալ ընդունակությամբ, իսկ հայերենը գիտեր գրեթե բոլոր բարբառներով։ Ադա կորի ստեղից, Արամզադա, կորի ոսում եմ։ Իմ երևակայությունն ինձ տարավ մեր լայնածավալ հայրենիքի այն վայրերը, որտեղ ես իմ սիրած արվեստին նվիրեցի աշխատանքս, մտքերս, սերս, նշանակումը և կյանքս։ Մոսկվա և Թբիլիսի, Բաքու ու հեռավոր արևելք, Տաշքենդ ու Դուշանբե և իհարկե Երևան։ Սրտիս համար թանկ Հայաստանը, որին տվել եմ ավելի քան 25 տարի, իմ գիտակցական կյանքի կեսից ավելին։ Դրանք հիանալի տարիներ էին, վարման ու ստեղծագործական որոնումների տարիներ։ Միայն հայրենիքի նկատմամբ մեծ սերը հայ ժողովրդին պահպանեց 25 դար տևած նրա պատմության ընթացքում։ Շնորհիվ այդ սիրո հայ ժողովուրդը պահպանեց իր ազգային դեմքը, մնաց գոյատևելու իր նախնիների հողի վրա, թշնամու հրոսակախմբերից, ամենահաղթ ժամանակից, կործանումից պաշտպանեց իր լեզուն, գիրը, ճարտարապետությունը, գրականությունը, իր երգերը։ Հայ ժողովրդի բազմադարյան պատմությունը լի է ազատության համար մղած պայքարի հիանալի դրվագներով։ Մի պայքար, որը հաճախ տարվում էր անհավասար ուժերով ընդդեմ բազում թշնամիների և ավարտվում էր հայերի փառապանց հաղթանակներով, որոնք իրենց հայրենիքը ազատագրում էին օտարերկրյա զավթիչներից։ Օրվա յուրաքանչյուր ժամին, մարդու յուրաքանչյուր տարիքում բնությունը մեզ նվիրում է իր յուրահատուկ գեղեցկությունը։ Մարդը իսկականից ծերանում է այն ժամանակ, երբ մարում է նրա ստեղծագործական ոգին, սերը աշխատանքի նկատմամբ։ Այդ ամենը ապրում է իմ մեջ։